Ողջույն սիրելի սովորող։ Այսօրվա մեր դասի թեման ենթակայական դերբայն է։ Ինչ ենք անելու այս դասի ընթացքում։ Նախ կսահմանենք ենթակայական դերբայը, ցույց կտանք կազմությունը, կներկայացնենք հոլովումը, ապա կփորձենք հարստացնել մեր բառապաշարը նոր բառերով և համանիշների շարքերով։ Հիշենք, որ ունենք 4 անկախ դերբայներ. Անորոշ դերբայ, ենթակայական դերբայ, հարակատար և համակատար։ Անորոշ դերբայը մենք արդեն սովորել ենք։ Իսկ ինչ է ցույց տալիս ենթակայական դերբայը։ Ենթակայական դերբայը ցույց է տալիս առարկայի մի բան անող կամ եղող լինելը։ Այն պատասխանում է ինչ անող, ինչ լինող հարցերին և կազմվում է օղ վերջավորությամբ։ Դիտարկենք այս աղյուսակը, տեսեք, էղ խոնարհման պարզ բայերի համար ունենք օղ վերջավորությունը, գրել գրող, հոսել հոսող, խոսել խոսող, ա խոնարհման բայերի համար ացող վերջավորությունը, կարդալ կարդացող, հիմքում ած վերջավորություն են ստանում նաև ան սոսկածանցավոր բայերը, հեռանալ հեռացող, ա լծորդության, ա խոնարհման են սոսկածանցավոր բայերը ստանում են էցող վերջավորություն, մոտենալ մոտեցող, վախենալ վախեցող, հագենալ հագեցող և այլն։ Սիրելի սովորող, այժմ փորձիր ինքդ կազմել ենթակայական դերբայներ տրված բառերից։ Բառերն են ասել, գնալ, ակնկալել, փախչել, կորանալ, համենալ։ Դադարեցրու տեսադասը, կատարիր առաջադրանքը։ Իսկ այժմ համեմատենք կատարած աշխատանքը։ Ասել, ասող, գնալ, գնացող, ակնկալել, ակնկալող, փախչել, փախչող, կորանալ, կորացող, համենալ, համեցող։ Վստահ եմ, որ շատ լավ ես կատարել առաջադրանքը և այժմ անցնենք առաջ։ Ենթակայական դերբայ նույնպես գոյականաբար գործածվելիս կարող է հոլովել։ Ահա քո էկրանի տեսնում ես ենթակայական դերբայի հոլովումը։ Ուղական սովորող կամ սովորողը, սեռական սովորողի, և սա մեզ ցույց է տալիս, որ ենթակայական դերբայը ենթարկվում է ի արտաքին հոլովման, դրական սովորողի կամ սովորողին, հայցական սովորողի կամ սովորողին, բացառական սովորողից, գործիական սովորողով։ Սիրելի սովորող, ենթակայական դերբայը նախադասության մեջ կարող է լինել ենթակա, ստորոգյալ կազմող բառ և լրացում։ Օրինակ, ուրիշի համար փոսփորողը ինքը կընկնի փոսը։ Փոսփորողը մեր նախադասության ենթական է, նա համբերող է, ստորոգյալ կազմող մասդարձապ համբերող ենթակայական դերբայը, երկնքում լողացող ամպը նման էր փղի, ինչպիսի ամպը, լողացող ամպը, լրացումը արտահայտված է ենթակայական դերբայով, կամ ում տունը, սուտ ասողի տունը, լրացումը արտահայտված է ենթակայական դերբայով։ Իսկ այժմ սիրելի սովորող, կարդա և այս առածներից առանձնացրու ենթակայական դերբայները։ Ահա, մեծին լսողի ոտքը քարին չի առնի, ճիշտ խոսողի ձին պիտի թամքած լինի, ուրիշի համար փոսփորողը ինքը փոսը կընկնի, ձուգողացողը ձիել կգողանա։ Դադարեցրու տեսադասը, աշխատիր։Սիրելի սովորող, արի համեմատենք մեր կատարած աշխատանքները, ես հույս ունեմ, որ օղ վերջավորությունը օգնել է, որ դու շատ արագ գտնես ենթակայական դերբայները տեքստում, դրանք առանձնացված են կարմիր գույնով, մեծին լսողի, խոսողի, փորողը, գողացողը։ Վստահ եմ, որ շատ լավ ես կատարել աշխատանքը։ Անցնենք առաջ և մտածենք հետևյալ բառերի շուրջ։ Գրող, ծնող, ասմունքող, ուսանող, ընտրող։ Սիրելի սովորող, ի՞նչ հարց տանք այս բառերին, ի՞նչ անող, թե ով։ Մտածիր։ Ահա, սիրելի սովորող, շատ դերբայներ, ենթակայական դերբայներ վերածվել են գոյականները և մենք կարող ենք հարց տալ, ով ծնող, ով գրող։ Իսկ այժմ դիտենք նկարը, գեղեցիկ հայկական հարսանիքի պատկերը Սերգեյ Խաչատրյանի կտավն է և մտածենք,
Ինչ ենթակայական դերբայներով, բառակապակցություններով կարող ենք բնութագրել նկարը։ Սիրելի սովորո, հիմա միասին ներկայացնենք նկարը։ Մենք տեսնում ենք երկնքում լողացող ամպերը, լսում ենք եկեղեցու հողանջող զանգերի ձայնը, տեսնում ենք կենտրոնում կանգնած նվագողներին, ինչպես նաև շուրջպար բռնող մարդկանց, տեսնում ենք պարն առաջնորդողի կարմիր թաշկինակը, ձմռան ցրտից դողացող ծառերը, ասես լսենք զուռնայի որոտացող նվագը, ինչ հաճելի է տեսնել, հա, տանիքներից դիտող մարդկանց, ուրախացող բազմությունը, ձյան վրայով եկող գնացող մարդկանց, աստիճաններով իջնող բարձրացող մարդկանց։ Սիրելի սովորող, այս նկարի շուրջ դրված բարակապակցությունների օգնությամբ գրիր շարադրանք հայկական հարսանիքը վերնագրով։ Իսկ այս դասի համար այսքանն էի նախատեսել։ Լավ եղեք։